Սցենարիստ Դիանա Գրիգորյանը այն հայտնիներից է, ով բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։ Սցենարիստի երեխաները հանրությանը հայտնի դարձան նրա սերիալներից, սակայն հիմա երեխաները չեն նկարահանվում մայրիկի հեռուստասերիալներում։ Վերջերս Դիանան տեղեկացրել էր, որ իր երեխաները գտնվում են միացյալ նահանգներում։ Սցենարիստի խոսքով նրանք այնտեղ են սովորում։ Դիանան Instagram-ի էջում story հատվածում լուսանկար էր ապարակել, որում պատկերված են իր երեխաներն ու մի տղամարդ։ Ի դեպ, նրանք երեքն էլ նույն ազգանուններն ունեն։ Հարկանշականն այն է, որ Դիանայի նախկին ամուսինը նույնպես գտնվում է միացյալ նահանգներում։ Արդյոք լուսանկարի տղամարդը սցենարիստի նախկին ամուսինն է, թե ոչ, հայտնի չէ։